Ցանկացած երկրում զարգացած թե զարգացող բնակչությունը սկսում է լավ ապրել, եթե այդ երկրում տնտեսությունը թեկուզ 2-3%-ով ակտիվանում է, ասում է տնտեսագետը։ Մինչդեռ, ըստ վարչապետի, բում գրանցած Հայաստանում, ըստ տնտեսագետի, կրճատվել է մարդկանց եկամուտը, ավելացել աղքատների թիվը։ 42% աղքատության մակարդակ։ Առանձին մարզերում վիճակը շատ ավելի վատթար է։ Շիրակի մարզում, օրինակ, 60%-ից անց է, մեր տվյալներով 62-ից 64%-ի սահմաններում է։ Աղքատության իրական պատկերը հասկանալու համար Թաթուլ Մանասերյանի խոսքով բավական է մտնել Երևանից ոչ շատ հեռու գտնվող մի գյուղական խանութ։ Ներսում ապրանք չեք գտնի, իսկ պարտքի տետրի հաստությունը աչք է ծակում։ Շատ դեպքերում փակվում են խանութներ, ինձ հայտնի են բազմաթիվ խանութներ, որտեղ պարտքերը շատացել են եւ իրենք չեն կարողանում ստացած գումարով նոր ապրանքներ գնել խանութի համար։ Ուզում եմ ուղղակի որ սթափվեն բումով արփեցած կամ բումամոլ եթե տնտեսության կառավարումից հեռու մարդիկ։ Բումով արփեցած բումամոլ կառավարությունը չգիտի, որ աշխատող աղքատներ կան Հայաստանում։ Այն մարդիկ են, որոնք նվազագույն 68,000 աշխատավարձ են ստանում ու ստիպված են կամ պարտքանել սոված չմնալու համար, կամ թերսնվել, որովհետև պարենային նվազագույն զամբյուղը հասնում է 75,000-ի։ Պատճառը բարձր գնաճն է։ 10 ապրանքախմբերին առնչվող գնաճը 20-25%-ից ավելին է։ Մանրուկներում թաքնված է սատանան։ Այս մասին պետք է խոսել։ Մարդիկ չեն առնում շքեղության են ապրանքները, որոնք կարող են բարձրանալ, անկում ապրել եւ միջինը կազմել 99%։ Մանրուկների մեջ չի սիրում խորանալ բումերի սիրահար կառավարությունը, պաշտոնական վիճակագրությունում մեծ-մեծ թվերով գների 8-9% աճն է երևում, բայց դա 500 ապրանքի միջինացված գնաճն է։ Ձեթը, ալյուրը, ձուն երկնիշ թվերով են թանկացել։ Տնտեսագետը չի հերքում, բյուջեի եկամուտները ավելացել են, բայց ասում է, եթե անկեղծ լիներ Փաշինյանը, պետք է խոստովաներ, որ կառավարության վարած քաղաքականությունը դրա հետ կապ չունի։ Առաջին պատճառը այն է, որ համավարակի տարում փակված բիզնեսի մի մասը նորից սկսել է աշխատել։ Երբ 30-40%-ը վերականգնվում է, դա ինքնին երկնիշ թվով ցուցանիշներ են։ Սա մեկ։ Երկրորդ, 9 ամսում մոտ 300,000 արտասահմանցի է եկել Հայաստան, մեր երկրի բնակչության 10%-ը, եւ հենց նրանք են ձևավորում պահանջարկ, ինչն էլ խթանում է տնտեսության ակտիվությունը։ Նրանք են գնում այն ապրանքները, որոնք կարող էին մնալ խանութների դարակներում ցածր եկամուտ ունեցող հայաստանցիների գնող ունակության անկման պատճառով։ Պահանջարկի աճը արդեն իսկ բավարար է ապահովել տնտեսական ակտիվություն։ Աննախադեպ աճ այդուհանդերձ ըստ Թաթուլ Մանասերյանի կա։ Աննախադեպ, այո, բում կարելի համարել պետական ոլորտի աշխատողների աշխատավարձի բարձրացում եւ հավելավճարները։ Այդպիսի սրընթաց տեմպեր անկախության տարիներին մենք չենք ունեցել։ Պետական հատվացի աշխատողների աշխատավարձը մյուս տարի էլ է ավելանալու։ Ընդ որում, ոստիկանությունը տրվող գումարը գիտությանը հատկացված բյուջեից 6 անգամ շատ է։ Գործ ենք ունենում դեգրադացիայի հետ, որակի անկման հետ։ Թերեզ Ակադայևչյան, Աշոտ Մնոյան, Հայլուշ։